կամավոր մասնակցել եմ Հայաստանում Խնձորեսկի եւ Նկարղասնիի պաշտպանական դիրքերում։ Սրանից հետո 92 թվին մեկնել ենք Ղարաբաղի պաշտպան ջայնաթաղի, Գյուլաթաղի, Հորաթաղը, մինչև վերջ, մինչև 94 թվականի պայմանագիրը, որ կապեցին 94 թվի մայիսի 14-ին, վերադարձել ենք արդեն Հայաստան։ Արցախյան շարժման առաջին իսկ օրերից ռազմաճակատում էր նաև Հրաչ Մելքոնյանը։ Մասնակցել է գրեթե բոլոր ռազմական գործողություններին, 92-ից արդեն Ղարաբաղում էր։ Ասում է, պատերազմը իր հետքն է թողել իրենցից յուրաքանչյուրի կյանքում։ Տպավորվել է հատկապես եղնիկների պարտիզանական ջոկատի հետ Մատաղիսի ազատագրման համար մղված մարտերը։ Առողջական խնդիրներ իր մոտ նկատվել են տարիների ընթացքում։ Ասում է, եթե ժամանակին բժշկական օգնություն ստանար, իր վիճակը չէր վարթանա։ Հիմա աշկերտ եմ, չեմ տերնում օպերացիայի կարիք ունեմ։ Պետությունից որևէ աջակցություն չեմ ստանում։ Բացառապես ոչ մի աջակցություն։ Պետությունից որևէ աջակցություն չի ստանում, չի աշխատում եւ այստեղից էլ սկսում են իրենց ֆինանսական խնդիրները։ Ընտանիքից մենակ կինս է աշխատում։ Ես կուր նստած եմ տունը, երեխեքի չեն աշխատում, գործ չկա, մենակ կնոջս աշխատանքում։ Հրաչ Մելքոնյանի վիրահատության խնդիրն է լուծված է։ Ծախսերը հոգալու է Դաշնակցության Արևմտյան Ամերիկայի երիտասարդական միությունը։ Վիրահատությունը կատարվել է Մալայանի անվան ակնաբուժական կլինիկայում։ Լավ է, լավ է, ոչ։ Գործողությունը հաջողանալով։ Այո, օպերացիան հաջողանալով։ Այսինքն մի հետո կերևա, իմ նորմալ է, ոչ, բայց մի քանի օրից արդեն լրիվ արդյունքը կերևա։ Անձամբ իմ կողմից շատ շնորհակալ եմ, որ մեր ազատամարտիկներին սենց օգնում են։ Հրաչ Մելքոնյանի վիրահատությունը անցել է բարեհաջող եւ բժիշկները խոստանում են, որ կար ժամանակահատվածում նրա տեսողությունը կվերականգնվի։ Սոցիալական ծանր պայմաններում ապրող ազատամարտիկը կարևորում է երիտասարդների նախաձեռնությունը եւ ավելացնում. Այսօր մեր երկրում իր կարգավիճակով ապրող շատ ազատամարտիկներ կան, որոնք այդ օրինակ ուշադրության կարիք ունեն։ Մի շնորհակալություն եմ այդում ես մեր երիտասարդներից, մաքուր հայեր լինեն, մաքուր որպես այդ ծառայեն իրանց ազգությանը, իրանց մարեշալ շնորհակալություն ես մեր օգնության համար, որ մեզ օգնում են։